Օրեր առաջ շոումեն Արամ Մելիքյանն Instagram-յան իր էջում հրապարակել էր տեսանյութ, ինչից պարզ էր դառնում, որ նրա հղի կինը հիվանդանոցում է։ Արամը նոր հոլովակ է հրապարակել, նախ հայտնելով, որ կինը բարդ վիրահատություն է տարել, ապա նաև նշել, որ կնոջ հետ հիվանդանոցում է և նա արդեն լավ է։ Արամն օգնում էր կնոջը նորից քայլել։ Արամ Մելիքյանը առաջին հոլովակին կից գրել էր հետևյալը. Երեխան աշխարհի ամենակաղցր նվերն է, որի համար արժի պայքարել, պայքարել ամեն գնով։ Տերն առաջ, մի օր մեր բալիկը լույս աշխարհ կգա ու կիմանա, թե ինչպես է իր մաման պայքարել իր համար, նույնիսկ մինչ իր ծնվելը, գրել էր Արամը։ Նշենք նաև, որ ավելի վաղ նա պատմել էր կնոջ հղության անհնար լինելու բժիշկների արգելքի մասին։ Սա ամենաֆանտաստիկ համալրումն է, որ կարող էի սպասել կամ չսպասել։ Ես Հայաստանում չէի, երբ վերադարձա, ասացի. Լիլ, մենք բալիկի ենք սպասում։ Դեմքի արտահայտությունը փոխվեց, ասաց, չէ, ինչի, այդ ժամանակ ինքը դեռ հստակ չգիտեր, անցնում է 5 օր, ասում է, «Քես փետրվարի 23-ի համար նվեր ունեմ»։ Բերեցին, բացեցին, ճիշտն ասած, չեմ կարող բացատրել այդ զգացողությունները։ Արիի ծնունդը եղել է հրաշք, ամեն ինչ ու խնդիրներն էլ հենց այդտեղից էլ սկսվել են։ Արիի ծնունդը եղել է կեսարյան հատումով, մեծ դժվարությամբ է եղել։ Պարզվում է, որ մեծ խնդիրներ են սկսվել, վիրահատություն, միջամտություններ։ Այդ ընթացքում Լիլիթի մոտ են խնդիրներ առաջանում և ասում են, մոտակա մի որոշ ժամանակը չի կարելի հղիանալ։ 2015 թվականին իմացանք, որ բալիկի ենք սպասում, բայց ցավոք, դրանից 5 ու կես ամիս անց, համարյա 6 ամսական էր, շատ ծանր էր, երբ որ Լիլոյի բժիշկը զանգում ու ասում է, «Մի հատ շուտ արի Արամ»։ Ես ձայնից հասկացա, որ մի բան այն չէ։ Գնացի տեսա Լիլոն լացումը, ահավոր սարսափեցի այդ պրոցեսից ու բժշկուհին ևս լաց էր լինում, ասաց հնարավոր չի պտուղը պահել, պետք է շտապ հեռացնել, շատ վտանգավոր է։ 3 ամիս անց նորից Լիլոն հղիացավ ու նորից վիժում։ Վերջին հարցազրույցի ժամանակ անկեղծացել էր Արամ Մելիքյանը, դե իսկ Star News-ը ձեզ է ներկայացնում նրանց օրվա հրապարակումները։ Ես ու Լիլոս սովորում ենք քայլել, այսինքն քայլար քայլ, քայլում ենք, սովորում ենք, քո հետևորդներին մի բան ասալին ես, այո, մենք այսինքն հիվանդանոցում արդեն քայլում ենք, բայց լավ ենք, կարևորը։ Բարի առավոտ բոլորին, եկել եմ ձեզ ասեմ, որ մենք ես ընթացքում շատ պասիվ ենք եղել, մեր մայրիկը մի քիչ, մեր բալիկը դեռ չէ ծնված, մեր մայրիկին անհանգստացնում էր, բայց շուտով լավ նորությամբ ենք գալու միանգամից, մենք էլ դեռ չգիտենք աղջիկ թե տղա, բայց շուտով ունենալու ենք gender party և կիմանանք, ինչ էի ուզում ասեի, որ մեր մայրիկի համար ձեր մտքում աղոթեք, որովհետև այսօր սենց շատ կարևոր օր էր, մնացածը մեր պապան Սթորիկանի կտեսնեք։ Այո, սիրելիներս, ճիշտ ասած չէինք խոսում սրա մասին, բայց մոտավոր 1 ամիս է արդեն մեր ճուտիկը, որին դեռ մենք 4-5 ամիս ունենք, որ լույս աշխարհ գալուն, արդեն իր մասին հիշեցնում է, ուշադրության կարիք ունեցող բալիկ է, էլի։ Այսօր Լիլոս շատ կարևոր վիրահատության է ենթարկվել, որտեղ որի նպատակը թե Լիլոնա, թե ճուտիկն է, ու իրականում ամեն ինչ լավ անցել փառկաստծո։ Ուրեմն այսօր իմ գանձիս, իմ կյանքիս կեսը, իմ լույսիս ծնունդն է, դե չեմ կարես, եմ նվեր չանեմ, որտեղ ինքը գիտեք, օրեր առաջ նենց նվեր արել ինձ, որ ես ինչ նվերով էլ իրան պատասխանեմ, քիչ ա լինելու, հույսով եմ իրան դուր կգա, հա, նվերը լավն է, ինձ թվում է լավն է, բայց անհամեմատելի է իր արած նվերի հետ, դուք էլ դրա մասին կիմանաք, այտենց սպասեք։
Եմ որ ասում էի անակնկալի պահը։ Արի հազը չէ անակնկալը։ Մամային մեր տանում ենք։ Այս այդ աշկերը պակ պետք է գա։ Եվ արի հազը։ Բարև բոլորին, ուրեմն մի որոշում ունեի, բավականի երկար ժամանակ ուզում էի ես թեմավ խոսել ու իրականում ինձ տվում է եկել այդ ժամանակը, երևի շատերը գիտեն, որ ես այսպես ասած հարսանեկան աշխարից եմ կամ կորպորատիվ միջոցառումների աշխարից եմ, ես այս պահին Հայաստանում ամենապահանջարկ ունեցող շոումեններից մեկն եմ ու ես դրան հասել եմ 10 և ավել տարիների ընթացքում, բայց այսօր մի միտք եմ ուզում կիսվեմ, ցենց բողոք ունեմ իմ մեջ, որտեղ մեղավոր են բոլորը, այսինքն կարող եմ նաև այդ թվում ես, բայց ամենամեծ մեղավորությունն ունի մեր ժողովուրդը, հանրություն այսպես ասած։ Հասկանում եմ, որ իմ ասածը կարա որոշակյորեն հակասական թվա, մի մասի համար դա շատ գովելի կլինի, մի մասն ինձ չի հասկանա։ Խոսքը գնում է շոումեն, երաժիշտ, այս կապի և նրանց գնային տարբերության մասին։ Ուրեմն ես ուղղակի սենց գժվում եմ արդեն այն գաղափարից, որ ոնց կարա մի շոումեն, որը ընդամենը, չգիտեմ, 10 անգամ միջոցառում է վարել, ստանա նույն գումարը, ոնց որ ստանում է մի հատ օրկեստր, մի հատ երաժիշտներից խումբ, 7% բաղկացած, այդ իմ համար ուղղակի աբսուրդ է, նայ ես համարվում եմ իրական ոնց որ ստանում է մի հատ օրկեստր, մի հատ երաժիշտներից խումբ, 7% բաղկացած, այդ իմ համար ուղղակի աբսուրդ է, նայ ես համարվում եմ իրականում թանկ վճարվող շոումեն, կրկնում եմ, ես դրան հասել եմ սենց ժամանակի ընթացքում, մեկ-մեկ ինձ մարդիկ ասում են ոնց որ չելավեք արկեստր, այսինքն ես մի քանի ֆունկցիա եմ իրականացնում միջոցառման ժամանակ, բայց հələ ինձ դնենք մի կողմ, ես այդ մի հատ բողոք ունեմ, ուզում եմ այդ բողոքը բարձրացնեմ, ուզում եմ, որ այդ հարցը որոշակյորեն փոխվի, ես գիտեմ բոլոր գրեթե շոումեններին, գոնե գիտեմ հերակա կարգով, գիտեմ գրեթե բոլոր երաժիշտներին, ու իմ համար մեծ ցավ է, որ երկուսն են նույն աշխատանքն են անում, միջոցառման համար շատ կարևոր ֆունկցիա կատարում են, 3 հոգի, հա, ռեստորանը թողենք մի կողմ, սնունդ եւ այլն, դա մենք այդքան էլ կապ չունի, շոուի հետ կապած 3 հոգի կա, այսպես ասած, վարող, երաժիշտ, դիջեյ, արա նույնը դիջեյի հետ կապած, մարդը մեծ սիրուն թրաշա ունենում, միած էլ սիրուն պրիչոսկայ անում, 5 անգամ է նվագել, արա 5 անգամ է նվագել, ինչ է Instagram-ում իր սիրուն նկարներա գցում, արա տալիս են նույն գումարը, ինչ որ խոսքի մի 3-4 երաժիշտին միասին, իսկ գիտեք, որ ինչքան DJ ընկերներ ունեմ ու ինչքան տաղանդավոր DJ ընկերներ ունեմ ու ինչքան այդ նենց
սիրուն թարաշով տղեկ ունեմ, որոնք ֆանտաստիկ երաժիշտներ են, իրանք էլ գիտեն։ Ես ու մասին եմ խոսում, այսինքն խոսքը տեսքի մասին, չի խոսքը մոտեցման մասին, որ մեր ժողովուրդը ասում է, մի հատ Instagram-ը նայեմ, Instagram-ը նայում է, սիրուն նկարներ, ասում է, «Սյո, մեր մարդն է»։ Ախր ջիգյարներ, եթե երաժիշտ է, լավը չի լինում միջոցառման, այդ միջոցառումը չստացվեց։ Մենակ DJ-ով հարսանիքը ինքը սենց մանավանդ մեծ հարսանիքը գրեթե անհնար է պատկերացնել, այսինքն պարտադիր հարսանիքի մասնավորապես ժամանակ, հայկական ավանդական հարսանիքի ժամանակ պետք է հնչի կլարնետը, կոպիտ ասած։ Եթե դու չես ուզում ավանդական հարսանիք, հա օքեյ, դա ուրիշ։ Բայց ին բողոքը սա է, հա, չի կարելի այդ մոտեցումը տալ, հիմա բացատրում է բողոքը որտեղ է։ Երբ որ վարողը, գիտեմ, օրինակ ասում են, ինչքան է ձեր գինը, ասում են 400 000 դրամ վարողը։ Սկսնակ վարող, սկսնակ վարող, մի 4 հատ Instagram-ում նկարով սիրուն վիդեոակցել եւ այլն եւ այլն։ 50 000 դրամ էժանացնում են, իրանք մեծ ուրախությամբ վերցնում են։ Հա բենդը սաղ իրար հետ կարող է վերցնել 500 000 դրամ, ասում են թանկա։ Նայեք, ես վիրավորվում եմ, ես նաև երաժիշտ եմ, բայց դա խնդիրը ուրիշ բան է։ Մեր մոտեցումը պետք է մենք իրականում երաժիշտի հանդեպ խորը հարգանք դրսևորենք, որովհետև երբ որ մենք իրանց չմոտիվացնենք ֆինանսով, իրանց նվագի, որովհետև իրանք նվագելու իմաստը արվեստ չի, հարսանեկան երաժշտության իմաստը ուրախությունն է։ Ես չգիտեմ, ես անհասկանալի է թվալու շատերի համար, էլի են աղջիկներ կան, որ սթորիներ են անում, իրանց էմոցիաներն են գեսում, հիմա իմ մոտ է այդ վիճակը, բայց սա իրականում երկար ժամանակվա հասունացած վիճակ է, իմ համար անընդունելի է դարձել մեր բնակչության կողմից վերաբերմունքը դեպի երաժիշտը ու նաև դեպի ճիշտ աշխատող DJ-ը։ Նույն կա DJ-ը, որը ֆանտաստիկ երաժիշտ է, վաստակում է 150-ից 200 000 դրամ ինչ-որ բանի համար, եւ կան DJ-ներ, որոնք 4 անգամ նվագել են, մի հատ նկար են գցել, ամենը նույն գումարն են վերցնում։ Ես դեմ չեմ ոչ մեկի, բայց ես կողմ եմ արդարության։ Ես գիտեմ, որ այն ինչքան որ ինձ վճարում են, ես ավելիին եմ արժանի, նայեք, ես ինչ եմ ասում։ Բայց երբ որ ես իմանում եմ երաժիշտին ինչքան են փոխտվել, ես դժվում եմ, նեղվում եմ դրանից։ Ես հասկանում եմ, որ իմ գինը դրա հետ կապ չունի։ Անեշի ես էժանացնեմ իրան եմ բարձր տալու, չէ՞։ Հա իմանամ կանեմ այդ դաժեթի։ Շուկան է թելադրում գինը, որ բարձանում է, բայց ես հիմա չեմ ճոգում, ինչ է կատարվել մեր շուկայի հետ, որ երաժիշտին այդտենց իջացնում են։ Ես խնդրանքը սա, բողոքը սա, ախպեր, չեմ ճոգում, ոնց արտահայտեմ, որ չի կարելի վերաբերմունք տես լինի երաժիշտի նկատմամբ։ Երաժիշտներ պետք է մի քիչ իրա պլանկեն բարձրացնի, օբշի բոլոր երաժիշտների մասին է խոսքը գնում։ Որովհետև հիմա 4 հատ վարած վիդուշին ավելի շատ է ստանում, քան 4 հոգի երաժիշտը։